Աշխարհաքաղաքական ցնցումների կիզակետում հայտնված Թեհրանում սև դրոշ են բարձրացրել։ Իրանի մայրաքաղաքի կենտրոնական հրապարակներում հարյուրավոր քաղաքացիներ հավաքվել են հարգանքի տուրք մատուցելու Իրանի գերագույն առաջնորդ այաթոլլա Ալի Խամենեիի հիշատակին։ Համացանցում տարածված տեսանյութերում երևում է, թե ինչպես են մարդիկ կուրծք ծեծելով վանկարկում «Կորչի Իսրայելը»։ Իրանական դրոշների ու «Իմ նահատակ առաջնորդ, քո ուղին կշարունակվի» գրությամբ պաստառները պարզած ցուցարարները երթվում են չներել տեղի ունեցածը։ Mothers of all American soldiers. Բոլոր ամերիկացի զինվորների մայրերը լաց կլինեն առաջիկա օրերին, որովհետև մենք թույլ չենք տա հարվածել մեր ղեկավարությանը եւ պարզապես հեռանալ, հայտարարել է ցուցարարներից մեկը, արտահայտելով բազմության մեջ տիրող ընդհանուր տրամադրությունը։ Սգացողների համար Խամենեին ոչ միայն քաղաքական առաջնորդ էր, այլև հոգևոր հայր, ում կորուստը նրանք ընկալում են որպես անձնական ողբերգություն։ Մինչ փողոցներում հնչում են վրեժի կոչեր, Իրանի իշխանական վերնախավը փորձում է կայունացնել իրավիճակը։ Առավոտյան Թեհրանում տեղի ունեցել եռանդամ ժամանակավոր ղեկավարության խորհրդի երկրորդ նիստը։ Նիստին մասնակցել են նախագահ Մազուդ Փեզեշքյանը, գերագույն դատարանի նախագահ Ղոլամ Հոսեյն Մոհսենի Էջեյը եւ գերագույն առաջնորդի ժամանակավոր փոխարինող այաթոլլա Ալիզերա Արաֆին, ովքեր համաձայն սահմանադրության 111-րդ հոդվածի ստանձնել են երկրի կառավարումը մինչև նոր առաջնորդի ընտրությունը։